Հայտնի ծեծ կրթուքից հետո Քոչարյանը իր թիմակիցների հետ է հանդիպել հրապարակորաթերթ։ Հրապարակորաթերթը գրում է Ռոբերտ Քոչարյանը 3 հրավիրված ասուլիսում քողարկված ուղերձ հղեց առ այն, որ խորհրդարանական հայտնի ծեծ կրթուքը, որը նախորդ նստաշրջանում տեղի ունեցավ իր ղեկավարած դաշինքի և ԿՊԱ-ական ուսապարկերի միջև իր սրտով չէ։ Խորհրդարանը ռինգի դաշտ չէ, պետք է հասկանալ, որ խորհրդարանը մի վայր է, որտեղ դու որոշակի կանոններով ես աշխատում, երեկ ասաց նա ի պատասխան այն հարցին, թե իրեն գոհացնում է Հայաստան դաշինքի խորհրդարանական գործունեությունը։ Սրանք մարտեր չեն, առանց կանոնների սա վերջապես խորհրդարան է, և մեր կողմնակիցներին պետք է կարողանանք բացատրել, որ որոշակի շրջանակներ կան, որոնցից ֆրակցիան չի կարողանալու դուրս գալ։ Ավելին, մենք տեղեկացանք, որ հայտնի ծեծ կրտուքից հետո Քոչարյանը թիմակիցների հետ առաջին իսկ հանդիպման ժամանակ մեղմ հանդիմանել է նրանց, ասելով, որ բռունցքների չի կարելի անցնել, կամ չպիտի մտնենք խորհրդարան և փողոցում այդ ոճով շարունակենք պայքարը, իսկ եթե խորհրդարանում ենք, պետք է պահել ժանրի կանոնները։ Հիշեցնենք, որ մինչև խորհրդարան անցնելը Քոչարյանականներն ասում են, որ խորհրդարան են գնում իշխանությունների կյանքը դժոխ դարձնելու նրանց օր ու արև չտարու վճռականությամբ, բայց 30 հոգին 70-ին գոնե ֆիզիկապես չի կարող հաղթել, ուստի շեշտը պետք է դնեն մտքի, խոսքի, գիտելիքների և օրենսդրական հմտությունների վրա։ Ադրբեջանի նախագահի ոչ ադեկվատ և ֆաշիստական հայտարարությունը, թե Հայաստանը, թե միջազգային հանրությունը պետք է շատ կոշտ արձագանքեն։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը 3 Արցախի օկուպացված Մատաղից գյուղում թափահարելով զենքը սպառնաց Հայաստանում ապրող այն անձանց, որոնք պատերազմից հետո լցված են վրեժխնդրությամբ։ Ես դիմում եմ նրանց, ովքեր Հայաստանում ապրում են ռևանշի զգացումով, մտածեք ձեր մասին։ Երկաթե բռունցքն այստեղ է, այն ոչ մի տեղ չի կորել, այն տեղում է։ Մի ջղայնացրեք մեզ։ Ձեզ լավ պահեք, եթե ձեզ լավ պահեք, ապա կկարողանաք ապրել հանգիստ, եթե մեր դեմ կրկին լինի ինչ-որ սադրանք, հայտարարություն կամ գործողություն, մենք կջարդենք ձեր գլուխը առանց որևէ մեկին նայելու։ Ոչ ոք չի կարող ձեզ պաշտպանել, Ալիևի խոսքերը հրապարակվել է ադրբեջանական Minval.az-ում։ Քաղաքագետ Արմեն Բաղդասարյանը կարծում է, որ Ալիևն իր այս հայտարարություններով ճնշումն է ուժեղացնում Հայաստանի Հանրապետության գործող իշխանության վրա, հասնելու իր առաջարկած խաղաղության փաստաթղթի ստորագրմանը։ Բայց նաև նշեց, որ այդ հայտարարությունները նաև ներքին սպառման համար են։ Մի կողմից նա ճնշում է գործադրում ամբողջ քաղաքական դաշտի վրա, նաև իշխանությունների վրա, զգուշացնելով, որ եթե դուք համաձայնագիրը չստորագրեք, դա նշանակում է, որ դուք ռևանշի մտադրություններ ունեք։ Հետևաբար մենք կհարցակվենք, բայց Ալիևի այս հայտարարությունները ներքին օգտագործման համար են, որովհետև Ադրբեջանում էլ խնդիրներ կան։ Էյֆորիան կամ անց կամ անց թուլանում է, ժողովուրդը հասկանում է, որ այնուամենայնիվ իրենք չստացան այն, ինչ ցանկալի էր, ստանային այդքան կորուստների գնով։ Քաղաքագետն ընդգծեց, որ Ադրբեջանի նախագահի ոչ ադեկվատ հայտարարությունը միջազգային հանրությունը շատ կոշտ պետք է արձագանքի և Ալիևին տեղը դնի։ Քաղաքագետ Արմեն Հովանեսյանն էլ Ալիևի Հայաստանում ապրող վրեժխնդիրների գլուխը ջարդելու արտահայտությունը նախ վերագրեց ՀՀ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ ունեցած իր հեռավար կռվին, այնուհետև որակեց այն որպես հիբրիդային պատերազմ Ադրբեջանի ներկայիս ղեկավարը Հայաստանի նախկին ղեկավարի հետ բառային հարվածները փոխանակում, սա պետական քաղաքականության չի նմանվում, բայց ընդհանրապես սա հիբրիդային պատերազմի մի մաս է, որ անընդհատ պետք է ասեն, որ դուք որևէ տարբերակ չունեք և պետք է ենթարկվեք մեր բոլոր առաջխաշած պայմաններին և Հայաստանի ղեկավարության կողմից ցանկացած դիմադրություն բողոք ին միտք հստակույնս պատժվելու է։ Քաղաքագետ Ալիևի բառապաշարը որակեց ֆաշիստական, նացիստական 20-րդ դարի պետություններին հատուկ բառապաշար և ընդգծեց, որ դա աննկատ չի անցնի, հիշատակելով արդեն իսկ Ալիևի ունեցած խնդիրները Մեծ Բրիտանիայում, Ալիևի անձից ընտանիքից ձերբազատվելու միտում երևում է նույնիսկ իրենց համար այնպիսի բարեկամական երկրում, ինչպես օրինակ Մեծ Բրիտանիան է։ Ադրբեջանը ռազմավարական նշանակություն ունի Մեծ Բրիտանիայի համար, բայց BBC-ով արդեն 3-4 հաղորդումն են եթեր տալիս, որտեղ ամենազազրելի մանրամասներով պատմում են Ալիևի օրոք կատարված հանցագործությունների մասին, այդ թվում խոշտանգումներ, սպանություններ, ռազմագերիների սպանություններ, իսկ BBC-ին հասկանում ենք, ինչ նշանակության լրատվամիջոց է երկրորդը, Պանդորայի սկանդալն էր, երբ բացվեց Ալիևի կողմից Մեծ Բրիտանիայում կատարած իր գործողությունները կապված անշարժ գույքի, օֆշորային հաշիվների հետ եւ այլն։ Այսինքն, իմ կարծիքով պարոնը իրեն տեղական գավառական Հիտլերիկի տեղն է դնում, այս առումով որոշակի մտահոգություն կա, որ Ալիևը կարող է կորցնել իրականությունը և դիմել տերորիստական ուժային գործողությունների, որը կարող է Իսրայելին ձեռնտու լինել Իրանին հարված հասցնելու համար։ Քաղաքագետի խոսքով Հայաստանը պաշտոնական մակարդակում պետք է սուր արձագանքի, թե ներքաղաքական, թե արտաքին քաղաքական ագրեսիվ հայտարարություններին, ինչը չի արվում Արցախի ԱԺ նախագահի տեղակալ Գագիկ Բաղունցը ցիվիկ կետեմի հետ զրույցում ադրբեջանա-թուրքական ագրեսիան անվանեց կենթանական բնազդ և նշեց, որ Ալիևը ըստ էության նկատի ունի ողջ հայազգին, Ալիևը ամբողջ հայազգին նկատի ունի, սկսած շարքային հայից, որն այս պարտությունից հետո չունի մտադրություն լքել իր հայրենիքը վերջացրած մեր իշխանավորներով։ Հայ ազգն է, որ թե իր էությամբ և Հայաստանն է, որ իր աշխարհագրական դիրքով թուրք-ադրբեջանական հեռու
ու գնացող ռազմավարական ծրագրերին խոչընդոտ է հանդիսանում։ Չնայած սրան, Արցախի ԱԺ փոխնախագահը կարծում է, որ միջազգային հանրությունը ոչ պաշտոնական բնույթի թեթև քննադատություններից բացի լուրջ քաղաքական խաղերում ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության դեմ կամ ադրբեջանին պատկանող Թուրքիայի դեմ այդպես էլ մեղադրանքներ չի ներկայացնի։ Գագիկ Բաղունցը ադրբեջանի նախագահի ագրեսիվ հայտարարությունները վերագրում է իր խոսքով այն սխալին, որ արցախյան առաջին պատերազմի հաղթանակից հետո հայերը իրենց թույլ տվեցին հոգեբանորեն հանգստանալ և համարել, որ այդ պատերազմում կրած հաղթանակը հավերժ ապահովում է Հայաստանի և Արցախի տարածքն ու պետականությունը։ Սրա հետևանքն էլ բոլոր այն բաց թողումներն է, սկսած կաշառակերությունից, թե պետության, թե բանակաշինության բնագավառում, մենք թույլ ենք տվել մեզ փորձել հանգիստ ապրել, մոռանալով, որ մեր հարևանները կենթանու բնազդով յուրաքանչյուր պահի պատրաստ են ոտնձգությունների։ Ռուսաստանի նկատմամբ, որն Ադրբեջանի և Թուրքիայի հետ գնացող ծրագրերի համար առավել մեծ խոչընդոտ է, նման հայտարարություններ չեն արվում։ Պատճառը հզորության մեջ է, ինչը չենք կարող ասել Հայաստանի դեպքում։ Քարտը, չգիտեմ, համեն դեպս ես առաջ անգամ եմ տենց գաղափարի մասին լսում, արձանագրում եմ այդ գաղափարը, չգիտեմ դա ինչ կտա, բայց եթե պարզվի, որ որևէ ռեալ բան կտա, մենք դա էլ կնայենք, ոչ մի խնդիր չկա, բայց կարծում եմ, որ բանին մեզ հայերիս քարտ առանձնապես պետք չի, որովհետև մեր հայ լինելը մեր սենց ճակատին դաջված է, որ տեն չի լնում, որ օդանավականում մեկ է մի 100 մետրից մարդ եք տենում, ասում եք հայ է հաստատ, որ հետո պարզվում է իրոք հայ է։ Հա, շատ բան, մենք հիմա ծրագիր ունենք շատ կարևոր, Իգորց ծրագիրը, որով Սփյուռքի մասնագետներին հրավիրում ենք Հայաստանում աշխատելու, և ինչ այլոց արդեն մենք այդ ծրագրով եկած մարդ ունենք, որ փոխնախարարի տեղակալա նշանակվել, խորհրդի խորհրդականա նշանակվել և էկոնոմիկայի նախարարությունում գործակալության ներդրումների հետ կապված գործակալության ղեկավարա նշանակվել, և կան մարդիկ, որոնք այլ տարբեր աշխատանքների են նշանակվել, նենց որ այդ մեխանիզմը կա։ Շատ լավ, շնորհակալություն։ Մեկ էլ այսպիսի հարց ունեի, ինչպես ենք մենք, ինչ քայլեր են ձեռնարկվում և ձեռնարկվելու են իրոք այսպիսի քայլեր, որ մեր պաշտպանական համակարգը դիվերսիֆիկացիա լինի, ասենք թե, որ մենք միայն մի պետությունից կախված չլինենք, այլ նաև ուրիշ պետությունները լինեն մասնակից մեր պաշտպանական համակարգին։ Գիտեք, Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի անդամ երկիր է, բայց այնպես չի, որ մենք միայն հապկի շրջանակում ենք անվտանգության ոլորտում համագործակցում, մենք այլ երկրների հետ էլ ենք անվտանգության ոլորտում համագործակցում, և բայց որ անվտանգային ոլորտում մեր համար մեկ գործընկեր Ռուսաստանի Դաշնությունն է, դա այդպես է և այդպես էլ կլինի։ Այլ առաջարկների վերաբերյալ այնպես չի, որ մենք ասում ենք չենք քննարկի, մենք քննարկում ենք, եթե այդպիսի առաջարկներ լինում են, կշռում ենք, և նաև եթե ինչ-որ մի համագործակցություն ձևավորվում է, իհարկե մենք հաշվի պիտի առնենք նաև մեր դաշնակիցների կարծիքը, մեր այդ թվում մեր բարեկամ երկրների կարծիքը, և համոզված լինենք, որ այդ նման համագործակցության մեջ նրանք սպառնալիք չեն տեսնում իրենց անվտանգությանը, որպեսզի այդ օրինակ համագործակցություն ծավալվի, որտեվ այդ շատ կարևոր է, որ մենք լինենք հուսալի գործընկեր, եթե ուզում ենք ուրիշները մեզ համար լինեն հուսալի գործընկեր, մենք էլ ուրիշների համար պետք է լինենք հուսալի գործընկեր։ Շնորհակալություն։ Մեկ էլ այսպիսի հարց, իսկապես ունիսի 20-ից հետո, օրինակ ունիսի 20-ին ես շատ հպարտ եմ, որ ես Հայաստանի քաղաքացի եմ, որ ու եւ Լիտվան այդ մեսեջը շատ իրանք տեսան, որ Հայաստանում իսկապես կարող են ազատ ժողովրդավարական ընտրություններ կայանան, և ուրեմն ձեզ սենց հարց, քանի որ Լիտվա և Հայաստանի հարաբերությունները զարգանում են, որտեղ եք դուք տեսնում ամենամեծ պոտենցիալը։ Գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ժամանակակից աշխարհում այն հարաբերությունները, որոնք շատ լուրջ տնտեսական հնարանչ ունեն, այդ հարաբերությունները, հա, իրանք գոյություն ունեն, բայց
կշռի առումով իրենք ծարակշիռ են դառնում։ Առանց տնտեսական բաղադրիչի ժամանակակից աշխարհում ոչ մի հարաբ չնայած երբեք էլ չի եղել, երբեք էլ չի եղել։ Եվ մենք եթե ուզում ենք որևէ երկրի հետ հարաբերություն զարգացնենք, պետք է տնտեսական հարաբերությունները զարգացնենք։ Առաջին հերթին, ասենք, փոխադարձ առևտրի ծավալը, մենք ինչքան առևտուր ենք անում իրար հետ։ Մնաք Լիտվայի հետ մեր առևտուրը շատ փոքր է, սիմվոլիկ մակարդակի առևտուրը։ Եվ մենք այստեղ էլ մեզ COVID-ը շատ խանգարեց, որովհետև Wizz-ը ընկերությունը նաև անցյալ տարի հասցրեց, չէ՞, մի քանի հատ թռիչք կարել։ Չհասցրեց։ Հա։ Հիմա էստա, որովհետև տեսեք, ընդհանրապես ինչ ենք մենք այսքան ավիա փոխադրումների ոլորտը կարևորում, որովհետև տնտեսական հարաբերություն